Ազգային վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների համաձայն նոտարերկրյա ներդրումներն ավելացել են, սակայն ոչ զգալի։ Ուղղակի ներդրումների աճը 2018-ին 4.5 միլիոն դոլար է եղել։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանի համոզմամբ, անմիջապես հեղափոխությունից հետո ներդրումների բումը ակնկալելն այնքան էլ դրամաբանական չէ, քանի որ տևական ժամանակ գործարարները փորձում են հասկանալ գործադիրի տնտեսական քաղաքականությունը։ Քաղաքական հեղափոխությունը մեծ փաշով ավարտվել է դեկտեմբերի 9-ին, երբ 3 ամիս հետո տնտեսական բարեփոխումները չավարտած աշկեն հարկային մաքսային ռեզգելքերը դերևս պրոպորցիան չեն ենթարկվել, ակնկալել, որ պետք է մեծ ներդրումներ լինել, լուրջ չի։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունում ևս հաստատում են, նաև 2019-ի 3 ամիսներին դեռ ներդրումների բում չի արձանագրվել, չնայած ասում են, հետաքրքրությունն ավելի է մեծացել, 80 նոր ներդրումային ծրագիր կա արդեն, հաշվել են, դրանց մի մասն ընդհանուր 1 միլիարդ դոլար արժողությամբ է։ Իրատեսական ավելի կարճ ժամկետում ավելի մոտ ապագայում իրականություն դարձող ծրագրերը, որոնք արդեն որոշակի սկզբնական աշխատանքներն էլ արդեն իրականացվել են, դրանք շուրջ 40-ն են։ Երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը գործադիրի նիստում հայտարարեց, որ 2019-ի 3 ամսում 146 միլիոն դոլար արժողությամբ 13 ներդրումային ծրագիր է հաստատվել։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունում ասում են, որ ընդհանուր առմամբ Հայաստանն ավելի շատ հետաքրքրում է Միացյալ Նահանգների, Ռուսաստանի ու Եվրոպայի ներդրողներին, նրանց գրեթե կեսից ավելին հենց Սփյուռքից է, իսկ ներդրողներին միայն հեղափոխությունը Հայաստան չի բերել։ Ներդրողների կողմից նշվում է նաև այդ հանգամանքը, իհարկե նշվում է նաև մեր մնացած հնարավորությունների հանգամանքը, մեր ԵԱՏՄ-ի անդամակցությունը, Եվրոմիության հետ լավ հարաբերությունները եւ տնտեսական հնարավորությունները GSP+ համակարգի գլոբալ առումով Սփյուռքը այստեղ դեր ունի կատարելու ոչ միայն ֆինանսական տեսանկյունից, այլ մարդկային տեսանկյունից, այսինքն Սփյուռքը այստեղ կարող է մեծ աճակից լինել մարդկային պոտենցիալ, մարդկային ներուժով, գիտական ներուժով, մասնագիտական ներուժով, այսինքն ցանկացած ներդրում իր հետ բերում է նաև մենեջմենթի հմտություններ, նոր գաղափարներ, նոր կապեր օտար երկրյա գործընկերների հետ, այսինքն այս բոլորը որպես փաթեթ մենք պիտի ընկալենք որպես Սփյուռքի ներուժը մեր տնտեսական զարգացման ոլորտում։ Սփյուռքից բազմաթիվ ներդրումային ծրագրերի են ծանոթանում Սփյուռքի նախարարությունում, սակայն դրանց ոչ մեծ մասն է իրականություն դառնում։ Կան մարդիկ, ովքեր գալիս են ընդամենը գաղափարները ներկայացնում, կան մարդիկ, ովքեր գալիս են եւ ընդհանուր ավելի որպես փաթեթ ներդրումային ծրագիր են ներկայացնում։ Հիմնական մշակող արդյունաբերություն, էներգետիկա, ՏՏ ոլորտում կան, առողջապահության, ենթակառուցվածքների ոլորտներում կան։ Սփյուռքից Հայաստան ժամանած օրերս վարչապետ Փաշինյանի հետ հանդիպած ներդրող Սերժ Ղարիբյանը Հայաստանում նպատակ ունի մի քանի ոլորտներում ներդրում իրականացնել։ Գործարարն ասում է, հեղափոխությունից հետո է ցանկությունն առաջացել։ Եվ Հայաստանում ունեցել ենք անցյալում բավականաչափ ներդրումներ, դատարացրեցինք 2010-ից մինչև այսօր, և նորեն տեսնում ենք այս հեղափոխությունից հետո որոշ վստահությունները ավելի տեսնում ենք, զգալի ենք տեսնում։ Նախորդ իշխանությունների ժամանակ Հայաստանում ներդրումներ արած գործարարը ներդրումները կիսատ էր թողել, քանի որ ասում է իր վստահություններ պակասել։ Հայաստանում ունենք քաղաքացիություն, որը 184-ը սեփական տներ են զորախպյուրում, և դա մենք արդեն դադարեցրեցինք առաջին մարտ 1-2008-ից հետո, արդեն 11 տարի է, որ պահեր ենք, թեկուզ բոլոր կոմյունիկեյշնը մենք տեղադրել ենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Լատինական Ամերիկայում ու Աֆրիկայում ներդրումային ծրագրեր իրականացնող Ղարիբյանները այժմ նաև Հայաստանում են ուզում շարունակել իրենց կիսատ թողած գործն ու նոր ծրագրեր իրականացնել։ Պատրաստ ենք ներդրումներ կատարենք անմիջապես ժամկետների նայած ծրագրերի հետ, որը ընդհանուր առմամբ 3 ոլորտում են։ Մեկը էներգետիկ ոլորտում են, հոսանք արտադրելու տարբեր տեխնոլոգիաներ, որ մասնագիտություն ունենք, դաշման լինի հիդրոկայաններ, խոշոր, կարող է լինի արևային, որ մենք շատ լավ փորձառություն ունենք, կարող է լինել եւս ջիոթերմալ տաք ջրերի ռեսուրսներ, որ ընդհանրապես չի օգտագործվի։ Սփյուռքային ներդրողների ծրագիրը ըստ նախնական տվյալների 700 միլիոն դոլար է։